Prime Minister Pashinyan, thank you very much for coming. Thank you very much for having me here in Yerevan. Ադրբեջանը շարունակում է պնդել, որ Լեռնային Ղարաբաղ չկա։ Չնայած այդ, երկրի նախագահը ստորագրել է եռակողմ հայտարարությունը։ Եվրանյուզին տված հարցազրույցում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը հիշեցրել է, որ փաստաթղթում նաև սահմանված է, որ փախստականները եւ ներքին տեղահանված անձինք պետք է վերադառնան Լեռնային Ղարաբաղի տարածք ու հարակից շրջաններ։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով բարձր հանձնակատարի գրասենյակի հովանու ներքով։ Ադրբեջանը ցավոք մինչև օրս այդ պարտավորությունը եւ այդ իրավունքը չի ապահովել եւ ավելին պատերազմի ընթացքում հայաթափված մի շարք գյուղերում իրականացվում են շինարարական աշխատանքներ եւ Ադրբեջանը հայտարարում է, որ այդ տարածքները վերաբնակեցնելու է ադրբեջանցիներով։ Մինչև հիմա Բաքուն չի վերադարձրել գերիներին ու պատանդներին։ Լաչինի միջանցքը շարունակում է շրջափակված մնալ։ Լեռնային Ղարաբաղում մարդիկ սովի իրական վտանգի առջև են։ Ադրբեջանի պնդմանը, թե աղդամի ճանապարհը հասանելի է, Փաշինյանը հակադարձել է։ Ինքը խոսում է այն փաստաթղթի մասին, որի տակ ստորագրել է եւ որտեղ գրված է. «Խաղապահների վերահսկողության ներքո գտնվող Լաչինի միջանցքը ոչ թե զուտ ճանապարհ է, այլ 5 կիլոմետր լայնությամբ տարածություն, պետք է դուրս լինի Ադրբեջանի վերահսկողությունից եւ պետք է ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը»։ Կներեք, մի քիչ աբսուրդ բան ասեմ, բայց լուսնից դեպի Լեռնային Ղարաբաղ էլ ճանապարհը բաց է։ Ոչ մի անցագրեմ, բայց ես չեմ կարող խոսել ինձ անհայտ ինստիտուցիաների մասին, թե դա ինչ ճանապարհ է, Մարսից, լուսնի, չգիտեմ, ես խոսում եմ նրա մասին, ինչը փաստաթղթավորված հասկացություն է։ Հիմա այդ ճանապարհը փակ է, եթե որևէ մեկ հասկացում է, դուք կարող եք հենց հիմա գնալ եւ փորձել գնալ դեպի Լեռնային Ղարաբաղ։ Միջազգային լրատվամիջոցը հետաքրքրվել է տարածաշրջանում խաղաղության ուղղված բանակցություններից։ Փաշինյանի խոսքով խաղաղություն ոչ միայն կարող է, այլև պետք է լինի։ Սա իր մտեցումն է, համոզմունքն ու հավատը։ Բայց որպեսզի դա տեղի ունենա, կարևոր է, որ միջազգային հանրությունը հասկանա, թե ինչու գործընթացը չունի բավարար տեմպ։ Փաշինյանը հիշեցրել է, որ Բրյուսելյան հանդիպման ժամանակ Շարլ Միշելի ներկայությամբ Ադրբեջանի նախագահի հետ եղել է պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջությունը, ու այդ մասին Հայաստանը հայտարարել է նաեւ բանակցություններից հետո։ Երբ Հայաստանի լրագրողները ինձ հարցրին դրա մասին, ես հրապարակային հաստատեցի այդ փաստը, մինչեւ այս պահը Ադրբեջանը Ադրբեջանի նախագահ հրապարակային չի հաստատել այդ պայմանավորվածությունը, ճիշտը չի էլ հերքել։ Եվ սա մի նրբություն է, որը որոշակի լրացուցիչ վստահության պակաս է ստեղծում։ Կա նաև պայմանավորվածություն, որ Բաքվի եւ Ստեփանակերտի միջև պետք է երկխոսություն լինի Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության մասին միջազգային մեխանիզմի շրջանակում։ Մինչև այս պահը երկխոսություն տեղի չի ունեցել։ Մենք պետք է հետևողականորեն աշխատել։ Ոչ մեկ չի խոստացել, որ հեշտ է լինելու խաղաղության հասնելը, եթե հեշտ լինել, վաղուց հաստատված կլիներ խաղաղությունը։ Շարունակելով Բրյուսելյան պայմանավորվածությունների կատարման թեման, վարչապետը խոսել է թերացումների մասին։ Ըստ Փաշինյանի, արդյունավետ միջնորդությունն այն է, երբ պայմանավորվածությունների չկատարման պարագայում առնվազն քաղաքական վերաբերմունք է ձևավորվում այդ պարտավորությունը չկատարողի նկատմամբ։ Մենք նույնիսկ ունենք պատրաստած մի փաստաթուղթ, որի անունը դրել ենք Աուդիտ, որտեղ թվարկել ենք այն պայմանավորվածությունները, որոնք Բրյուսելյան հարթակում իրականացվել են, ձեռք են բերվել, բայց հետագայում չեն իրականացվել, եւ ահագին հաստ փաթեթ է ստացվել, ինչը մտահոգի չէ։ Վարչապետը խոսքն ավարտել է կոչով, նշելով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հանրություններն իրենց իշխանություններից պետք է խաղաղություն պահանջեն։ Եվրանյուզը գրեթե նույն հարցերն է ուղղել նաեւ Ադրբեջանի նախագահին։ Ալիևը առիթը բաց չի թողել եւ Հայաստանին նորից սպառնացել է։ Երևանը ըստ նրա պետք է ընտրի վաթարագույնի եւ ընդունելիի միջև։ Ալիևի ասելով, Հայաստանում պետք է հասկանան, որ եթե չստորագրեն խաղաղության պայմանագիրը, դա կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ։ Ադրբեջանի նախագահը դարձյալ ընդգծել է շրջանից ռուս խաղապահների հերացման կարևորությունը, նշելով, որ առանց նրանց Ղարաբաղի հայերի հետ ավելի հեշտ կլինի շփվել։ Բրնապետն իր խոսքն ամփոփել է Արցախայության ուղված վերջնագրով. Ղարաբաղի հայությունը պետք է ընտրի ապրել որպես ադրբեջանի քաղաքացի կամ հեռանալ։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։